Ադրբեջանցի փախստականների վերադարձի մասին կետ խաղաղության պայմանագրում չկա։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասել է արտաքին գործերի փոխնախարար Վահան Կոստանյանը։ Հարցին, թե արդյոք նման օրակարգի առաջ քաշումը կարող է Հայաստանի համար դառնալ կարմիր գիծ, փոխնախարարը պատասխանել է. Մենք մեր հանրային եթերը չպիտի օգտագործենք Ադրբեջանի այս կամին մտածածին թեզերը առաջ տանելու համար։ Կոստանյանը ևս մեկ անգամ վստահեցրել է, որ խաղաղության պայմանագրի բովանդակությունը թափանցիկ է և ոչինչ չի թաքցվում հանրությունից։ Նա հիշեցրել է, որ թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը և թե արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը տարբեր հարթակներից պարբերաբար հանրությանը տեղեկացրել են փաստաթղթի բովանդակության մասին։ Ըստ Կոստանյանի, այն կետերը, որոնք արդեն իսկ համաձայնեցված են, բավարար են երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելու ու մնացած հարցերի վերաբերյալ քննարկումները շարունակելու համար։ Սակայն մինչև օրս ականատես են եղել, որ Ադրբեջանը տորպեդահարում է այս գործընթացը և ներկայացնում տարբեր չհիմնավորված պատճառներ, որպեսի ձգձգի խաղաղության պայմանագրի կնքումը։ Արդյոք պատճառը Հայաստանի սահմանադրությունն է, արտգործ փոխնախարարը կրկին նշել է։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և սահմանադրական փոփոխությունները ոչ միայն մեր ներքին գործընթացներն են, այլ այն մտահոգությունները, որոնց մասին պաշտոնական Բաքուն բարձրաձայնում է, ըստ էության այդ մտահոգություններին արդեն իսկ պատասխան հնչել է և ելմտացի գործընթացի կանոնակարգի հաստատման փուլում սահմանադրական դատարանը տվել է նաև մեկնաբանություններ, որոնք ցույց են տալիս, որ Բաքվի կողմից բարձրաձայնվող մտահոգությունները որևէ աղերս չունեն իրականության։ Անդրադառնալով ընդդիմադիր դաշտում շրջանառվող խոսակցություններին, թե սահմանազատման գործընթացի շրջանակներում Տիգրանաշեն գյուղն իբր հանձնվելու է Ադրբեջանին, Կոստանյանն ասել է, որ այդ մասին խոսակցությունները սպասարկում են արտաքին տարբեր ուժերի օրակարգեր, ապակայունացնելով Հայաստանը։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից որևէ քառակուսի մետր չի հանձնվել որևէ մեկին։ Իսկ ինչ վերաբերում է սահմանազատման գործընթացին, այդ գործընթացը իր բնականոն ուղիով ընթանալու է։ Արտաքին գործերի փոխնախարարը հավելել է, որ Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, սահմանների անկախտելիության, նաև ժողովրդավարության համար հարավային Կովկասում կայունությունն ու խաղաղությունը շատ կարևոր դեր ունեն։ Պատասխանելով հարցին, թե Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրում ներառված է արդյոք գերիների վերադարձի հարցը, Կոստանյանը միայն ասել է, որ հումանիտար բոլոր խնդիրները, նաև գերիների վերադարձի հարցը շարունակում են մնալ նախարարության օրակարգի կարևոր կետերից և բոլոր հանդիպումների ժամանակ բարձրաձայնվում են այդ մասին։ Ինչ վերաբերում է էսկալացիայի վտանգին, ապա ըստ փոխնախարարի այն միշտ էլ կա, քանի դեռ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր չի ստորագրվել։ Մենք կարծում ենք, որ դա հավելյալ երբով մեծացնելու է կայունության հնարավորությունները հարավային Կովկասում։ Կոստանյանի պնդմամբ կառավարությունը անկեղծորեն ցանկանում է կարգավորել հարաբերությունները հարևան պետությունների հետ, սակայն ըստ նրա տարածաշրջանում խաղաղությունը կախված չէ միայն հայկական կողմից։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։